ես հիաստավ պաշ եմ առայժմս, բայց որ հիաստավեց արդեն ավել է վատկլն իրան համար։ Չարենցավանցի Իշխան Գաբրելյանը կասկած չունի վարչապետ Փաշինյանը, որ մի քանի ժամից կանցնի գանգրահեր տղայի արձանի մոտով ու կմտնի Չարենցավան հարսանիքի, անպայման կնկատի իրենց, կկանգնի ու կհարցնի ինչ է եղել, իրենք էլ կասեն մեր անձնագրայինը հետ բերեք։ Մենք տանում ենք, որ մեր ասածները վերականգնվի, մեր ուզածները վերականգնվի, ցավը տանեմ։ Մենք ցույց ենք տալի, որ մենք բողոքում ենք, արեք, այն ինչ որ մենք ցանկանում ենք, մեր ուզածը կատարեք, մեր քաղաքի ուզածը կատարեք։ Առաջ Նազարանոց համայնքը 5 գյուղով, անձնագրային բաժինը տանում ես Հրազդան, ես ինչի պետք գնամ Հրազդան։ Ուզում գա ստեղ, իմ մոտ, որ ես գնամ ստեղ, հիանում եմ իմ բնությունով ամեն ինչով, ինչ մի անձնագրի համար բազեմ գնամ Հրազդան, չեմ։ Հայաստանում 14 անձնագրային է փակվել, նաև Չարենցավանինը, օպտիմալացում, հանուն, բարեփոխման, պետական կառույցներում բացատրում են քաղաքացիներին, ամենուր անկանոն հերթեր են։ Շենքի ներս, արդեն ժողովուրդը իրար շալակ են դնում, մարդ չգիտե իրանց հերթը, երբ պտի գա, որ ժամին պտի գա, որ օրը պտի գա։ Մարդիկ 3-4 օրով հերթ են կանգնում, հենց այդ օպտիմալացումը դա դառնում է բարի քանդում, էլի, բարի ձևով քանդում են ժողովրդին տանջանքի, ժողովրդին ենթարկում են կտտանքի։ Հավաք անելու արտոնություն համայնքապետարանը տվել էր, նախաձեռնության հեղինակները տարածք էին եկել բարձրախոսով, նստացուցի համար հարմարեցված վրանով, բայց ոստիկանների ջանքերով ոչինչ չստացվեց։ Վարչապետն ու ուղեկցող Շարասյունը սլացան անձնագրայինի վերադարձը, պահանջողները մնացին ոստիկանների ու թփերի հետևում։ Անցել է, այ գրողը տանի Պուշկինին, անցավ, բա մենք ստեն չենք եկել կայնել, այ քեզի բան։ Ծածկեցին մեր ներկայությունը, մերից են ավելի շատեր, քան թե մենք, որ ինչ, ոչ մի բան էլ չտեսան, իրանք թողին գնացին։ Ընդամենը 5 հոգուս համար 100-ից ավել ոստիկան էին վերել։ Իսկ մեր ուզած ընդամենը նա որ 2 հոգի աշխատող են անձնագրային Չարենցավանում, որ այս մարդկանցը սպասարկի մեր համայնքին։ Այստեղ այնքան մեքենաներ բերի լցեցին այստեղ, որ մարդիկ գալի տեսնում էին, վախենում էին, հետ էին գնում բնակիչները մեր։ Ցուցարարների փոքրիկ խմբին սփոփեց այն, որ իրենց կարծես թե նկատել էր ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը, որ նույնպես այդ նույն հարսանիքին էր գնում նույն ճամփով, խոստացել է առաջիկայում լսել իրենց, իսկ հարսանիքը Չարենցավանի ամենակենտրոնում գտնվող սրահում էր, վարչապետի այցին ընթարաջ այստեղ տաք ու թարմ ասֆալտ են փռել։ Իրադարձություններին հետևող, բայց ցույցի դուրս չեկած Չարենցավանցիները նույնպես այն կարծիքին են, որ չարժ էր քաղաքի անձնագրայինը փակել ու 40,000 մարդու Հրազդան ուղարկել, բայց հավատում են, սխալ է, կշտկվի։ Այս մարդու կարծիքով չարժ էր այդ հարցով փորձանել կասեցնել վարչապետի ընթացքը դեպի հարսանիք։ Իրավունք չունի էդ մի կտոր հատ կամ մեկին շնորհավորի կամ մի բան անի, ասում որ վարչապետը իրավունք չունի ոչ մի տեղ գնալու, ոչ մի բան անելու։